Ըստ խնդրի, 2 տարվա ընթացքում գործարանը կրճատում էր իր արտադրությունը ամեն տարի նույն տոկոսով և արդյունքում այն դարձավ 51 տոկոս։ Պետք է գտնենք, թե քանի տոկոսով էր կրճատում գործարանը իր արտադրությունը։ Նշանակենք գործարանի սկզբնական արտադրությունը 1 մասով, իսկ առաջին տարվա անկման տոկոսը x-ով, որից կհետևի, որ առաջին տարվա վերջում արտադրությունը դարձել է 1-ից հանած x հարյուրերորդ մաս։ Ըստ պայմանի, երկրորդ տարվա անկման տոկոսը կրկին նույնն է՝ x տոկոս, և ուրեմն երկրորդ տարվա վերջում էլ մնացել է նախորդից 1 մինուս x հարյուրերորդից հանած դրա x տոկոսը՝ 1 մինուս x հարյուրերորդ անգամ x հարյուրերորդ։ Եթե ընդհանուր հանենք 1 մինուս x հարյուրերորդը, կստանանք, որ 1 մինուս x հարյուրերորդ անգամ 1 մինուս x հարյուրերորդը ըստ պայմանի հավասար է 1-ից հանած 51 հարյուրերորդ, նույնն է թե 49 հարյուրերորդ, և ուրեմն 1 մինուս x հարյուրերորդը պետք է հավասար լինի 7 տասերորդի։ Եվ ուրեմն x-ը հավասար է 30 տոկոսի, հետևաբար ամեն տարի անկումը եղել է 30 տոկոսի չափով։